Արքունի ճաշակով նրա արվեստը այնքան պակասում էր մեր կերպարվեստին։ Մինաս Ավետիսյանի խոսքերն են Հայաստանի ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի մասին։ 1966-ին նկարչի առաջին անհատական ցուցահանդեսը բացել է ինքը Մարտիրոս Սարյանը։ Կերպարանափոխություն խորագրով այս ցուցահանդեսում նկարչի վերջին 3 տարիներին արված գործերի ընտրանին է։ Արվեստանոցում փակ 4 պատի մեջ դու աշխատում ես Երկարատև, միշտ կասկածներ կան, ցուցահանդեսը կայանում է, ես ուրախանում եմ, որ լավ են վերաբերում և շոյված եմ։ Թբիլիսիում արվեստագետների ընտանիքում է ծնվել Ռոբերտ Էլիբեկյանը։ Դերասաններ, կրկես, բեմ, հետնաբեմում կտավները խոսում են բեմական գործունեության հետ արվեստագետի սերտ կապի մասին։ Ռոբերտ Էլիբեկյանը տասնյակ թատերական ներկայացումների ու ֆիլմերի, օպերաների և բալետների ձևավորման հեղինակ է։ Ցուցահանդեսի առաջին գնահատողները նկարչի արվեստի երկրպագուներն ու երկարամյա բարեկամներն են։ Այստեղ կա մի շատ հետաքրքիր դրամատիկ շեշտ, որը հնարավոր է ավելի խաղաղ ելևէջներ ուներ նույն 70-80-ական թվերի գործերում։ Ինչ որ առումով մի մեծ ներքին դիսոնանս կա, որը շատ արտիստիկ է, Եվ վկայում է, որ արվեստագետը չի լճացել, ինքը ապրում է, ինքը ապրող, արարող արվեստագետ է։ Կերպարվեստում դեռ ասելիք ունեմ, և այդ ասելիքը բաժանել եմ տարիների վրա։ Չգիտեմ, թե ի վերուստ ինձ որքան ժամանակ է տրված, բայց խոստանում եմ ինձ հատկացված տարիներն անցկացնել ներկապնակի առջև, ասում է նկարիչը։ Ռոբերտ Էլիբեկյանի աշխատանքները ցուցադրվում են բազմաթիվ թանգարաններում և ներառված են խոշոր հավաքածուներում։ Այդ թվում Հայաստանի ազգային պատկերասրահում, Երևանի ժամանակակից արվեստի, Երևանի պատմության, Սերգեյ Փարաջանովի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարաններում, Մոսկվայի, Վենետիկի Սպիտակ տան և Ելիսեյան պալատի հավաքածուներում։ Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնում նկարչի աշխատանքները կարելի է տեսնել մինչև ապրիլի 30-ը։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավաքյան, մշակութային ազդագիր։